Ոնց որ ցանկացած պաշտպանական համակարգին օգնող, խոժանդակող ծրագրեր, մենք բնականա միշտ մի փոքր ուշանում ենք, մի փոքր ասենք 30 տարի, կամ 31. Այս աշխարազորի հետ կապված ծրագիրը դա բռունցքի մի մատն է, այն հարվածային բռունցքը, որ մենք պարտավոր ենք դառնալ, որպեսզի ասենք պատերազմի թեժ փուլը մտնելու վտանգը հեռացնենք մեր տներից ու ընդհանրապես ժամանակի մեջ, ու պիտի շատ հզոր կառույց ունենաս պաշտպանական համակարգի, ու այդ շատ հզոր կառույցը պիտի ունենա տարբեր բաղկացուցիչ մասեր, որից մեկը աշխարազոր, բաղկացած այն մարդկանցից, ովքեր որ զինվորական ծառայությանը գոնե պաշտպանության նախարարության կարծիքով պիտանի չեն։ Պարոն Վարդանակ, այդ դեպքում ինչ պետք է անի երկրապահ կամավորական միությունը։ Չեմ կարծում, որ երկրապան խանգարող բան, ինքը 16 թվականին դեռևս ապրիլին ցույց տվեց իր արագ մոբիլիզացվելու ունակությունը, արագ, ասենք, մարտի դաշտ դուրս գալու, ասենք, իր ունակությունը, եւ վերջի աշխով թուրքերը դանդաղացրեցին իրենց առաջխաղացումը, հենց դրա պատճառով, որ մեծաթիվ ռեսուրս կուտակեց պաշտպանության բանակը կենտրոնական հատվածում, ինչը հնարավորություն տվեց չթուլացնել հյուսիս հարավը, և կենտրոնը մնաց ուժեղ և կայուն, արդյունքում այդ իրենց կուտակված բրոնետեխնիկան վրա չեկավ, թուրքական բրոնեկալոնաները տենց սպասող դիրքում մնացին, միջև մեր արտիլերիան հրետանին չաշխատեց իրենց վրա, դա երկրապահի շնորհիվ էր։ Այ եթե օրերից մի օր այդ ստեղծված աշխարազորը այն աստիճան պատրաստված լինի, որ երկրապահի կարիքը չունենա, ես կարծում եմ, որ երկրապահ կամավորականների միության գոնե տարեց հատվածը, իսկ մենք կամաց-կամաց մտնում ենք տարեց հատվածի մեջ, էլի ասենք, կարա գնա արդեն, եթե հիմա թոշակի է գտնվում, կարա արդեն գնա իրոք իսկականից հանգստանալու։ Բայց երիտասարդ երկրապան, որը քիչ թե շատ ռազմական գործին ծանոթ է, պատանի երկրապան նույն ձևով, չեմ կարծում, որ կշերքից կարելի է գցել ցանկացած քեզ օգնող ինչ-որ մի հատված մեր ժողովրդի։ Ես նույնիսկ համոզված եմ, որ մենք ինչ-որտեղ, եթե ոչ հանցավոր, ապա որոշակի լուրջ ամփույթ վերաբերմունք ենք ցուցաբերում մեր կանանց նկատմամբ, որ իրենց հնարավորություն չենք տալի, որպեսզի իրենք օգտվեն այն իրավունքից, որը կոչվում է երկիր պաշտպանել։ Դա պիտի լինի պարտականություն և իրավունք ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, նաև կանանց համար։ Բայց մենք ունենք ռազմական ինստիտուտում աղջիկ ուսանողներ, որոնք դա կամավոր սկզբունքով, իսկ ով ասում, որ պիտի կամավորական սկզբունքով քաղաքացին իր պարտքը տա։ Հիմա այս դիմակները մեզ պարտադրում են, չէ՞ որ հակնենք։ Բայց ինչի՞ չեն պարտադրում, որ մենք մյուս անվտանգության հետ կապված հարցերը համատարած բոլոր քաղաքացիներով, ասենք, լուծենք։ Ես համոզված եմ, օրերից մի օր կգանք դրան։ Նույնիսկ անհետ ծրագրեր են փորձում, ասենք, դեմոգրաֆիական խնդիրը լուծելու համար առաջ քաշեն, գոնե հնչեցնեն։ Ես նկատում եմ այդ մարոնիտներին, քրիստոնյա ֆալանգիստ արաբներին, որոնք գլխավոր հակառակորդներն էին հայկական համայնքի Լիբանանում, իրենց բերեն որպես իմիգրանտ Հայաստան։ Սա ռեսուրսը չսպառած ո՞ր ես ուրիշ մարդ բերում։ Իսկ մեր ռեսուրսի 50%-ը կանայք են։ Կանայք, ես համոզված եմ, ինձանից լավ մաչո չլինեն, էլ ես Շինգավիթում եմ մեծացել, ներքին Շինգավիթում եմ մեծացել, ով չի հասկանում դա ինչ թաղամաս է, թող մի հատ հետաքրքրվի, ես շատ հեռու եմ, ասենք, այդ առանց անհրաժեշտության ֆեմինիզմի պաշտպան դառնալու, բայց հիմա ես դառել եմ ֆեմինիզմի քարոզիչ, որտեղ ինչ կնոջ իրավունքներ, եթե ինքը իր իրավունքից գլխավոր չի օգտվում հայրենիքի պաշտպան լինելու և պարտականությունները չի կատարում նրա։ Հիմա ասենք աշխարազորի մեջ ընդգրկվելու են կանայք, էլի կամավոր, աշխարազորը կամավոր է ստեղծվում, դա շատ քիչ է։ Կինը պետք է ռազմական գործին ծանոթ լինի, ու որպեսզի մեր բարոյա հոգեբանական, ասենք, ռեֆլեկտորները հանգարց ցնցումների մեջ չընգնեն,
պիտի կանանց գումարտակներ ստեղծված լինեն եւ կանանց գումարտակներում վերադաս տղամարդ պիտի ճունենան այդ կանայք ովքեր որ ծառայում են դա եղել է ասենք բազմիցս տարբեր բանակներում ներկա պահին կա նման բան Իսրայելում ժենսկի կորպուս չնայած արդեն մի քանի տարի է ժենսկի կորպուսը վերացրել են 30 թե 40 տարի աշխատելուց հետո հիմա ընդհանուր կանայք ծառայում են սովորական զորամասերում բայց 30 թե 40 տարի ունեցել են կանանց կորպուս մենք էլ կարանք նման բան ունենանք թող կանայք ծառայեն միայն ստորած լինելով կանանց որ սեքսուալնի դամագործություններ չլինի եսիմինչ չլինի չէ ասենք կարա նման բաներ լինի հիմնականում այդ նման բանի հակառակորդները հենց նման բաներից են խուսափում որովհետև եթե իրենք վերադաս լինեին իրենք ոտնձուկություն կանային այդ կանանց վրա Պան Վարդանը ներկայացված նախագծին աշխարհազոր ստեղծելու վերաբերյալ դուք ցանոթ եք ու կամ որևէ դարձում որը կուզեիք անել կամ որևէ փոփոխություն որը կուզեիք նախագծում Այդ նախագիծը տարածքային գումարտակների մասին է խոսքը։ Ես դրա մասին խոսում եմ երևի 2006 թվականից։ Երևի 2006 թվականից ես դրա մասին խոսում եմ տարածքային գումարտակների անհրաժեշտությունը, թե ինչ-որ այնի հետ կապված խնդիրներում կարա պետք գա, թե ոստիկանության հետ կապված խնդիրներում, ակադիվերսիոն գործողություն սահմանամերձ դառնալու, ասենք, սահմանամերձ գյուղերը վերածվելու սահմանապահ գյուղերի այդ հարցում տարածքային գումարտակները անհրաժեշտություն են։ Ես այդ ծրագիրը միայն կողջունեմ, եթե չքաղաքականացվի ցանկացած բան պաշտպանության համակարգի հետ կապված, երբ որ քաղաքականացվում են, դա կեսով չափ թույլատրում է պաշտպանական համակարգը։ Եթե ոչ մի կերպ չքաղաքականացվի այս հարցը, շատ ողջունելի է բնականա, որովհետև մեր բռունցքի մի մատը դա աշխարազորն է։ Մյուս մատերը կարամ թվարկեմ, եթե հետաքրքիր է։ Թվարկեմ։ Գործող բանակ պարտադիր, գործող բանակին կարելի ասել կից ակտիվ ռեզերվը, մոբիլիզացիոն, հետո մնացած մոբիլիզացիոն ռեզերվը, որը որ ակտիվի մեջ պայմանագիր չի ստորագրել, դրանից բացի կամավորականները, այդ թվում ասենք երկրապան, այդ թվում ասենք օտարազգի մեր հայրենակիցները, որոնք համոզված են գոնե 90-ական թվականների փորձ ունենալով, որ մեր հայրենակիցները կգան երկիրը պաշտպանելու, մեր ընդհանուր երկիրը պաշտպանելու։ Այդ բոլոր մատերը պիտի լինեն, որ մենք լինենք բռունցք, որից խուսափի ցանկացած հակառակորդ հարված ստանալ։ Ես չեմ ասում, մենք քաղաքենք Օսմանյան Թուրքիային այդ բանը ունենալով, բայց Օսմանյան Թուրքիան չի ուզենա մեր այդ ինչ-որ հարցեր լուծելով զբաղվի, եթե իմանա, որ ասենց պայմանական 1 միլիոն դոլարի եկամուտ ստանալու համար ինքը պետք է 100 միլիոն դոլար զենք սպառազինություն եւ զինվոր այրի լուսավորելու նպատակով։ Կարծիքներ են հնչում, որ նաեւ մտավախություններ, որ աշխարհազորը, որվա իշխանությունները լինի այս իշխանությունը թե գալի, կարող է օգտագործել իր սեփական նպատակների համար, այսինքն երբ հավաքներ, ցույցեր լինեն, նա կարող է աշխարհազորը հանել եւ դա չի կարա։ Նման մտավախություն։ Չի կարա, չէ, ես որ ասում եմ քաղաքականացնել, ես նկատի ունեմ, որ ինքը ոստիկանական ֆունկցիաներ իր ժողովրդի հանդեպ կատարի, բայց ոստիկանական որոշակի ֆունկցիաներ, ասենք, հանցագործաբերդից փախել ու վազելա դեպի սարերի, սարերում 3 հատ գյուղ կա։ Հիմա ֆիզկուլտի դասատուն դպրոցի այդտեղ պետք է արձագանքի այդ գյուղի պաշտպանությունը փաստացի ճանապարհը փակելով զբաղվելը, թե տարածքային, ասենք, վաշտերը։ Բնականա տարածքային դասակները, վաշտերը եւ գումարտակներ։ Բայց որ աշխարազորը օգտագործվի միտինգ ցրելուն բան, դա աբսուրդ է։ Դա ուղղակի աբսուրդ է, դա հնարավոր բան չի, ել չեմ ասում, այս 30 տարվա մեջ բոլոր ղեկավարները ամեն ինչ արել են, որ հզոր ներքին զորքեր ունենան եւ ներքին զորքերի ռեսուրսը լրի վերիկում է, դա մարտի 1-ը քեզ ապացույց, դա ՊՊՑ-ի բանը դեպքերը քեզ ապացույց, որ ցանկացած նման իրավիճակներում ներքին զորքերը եւ ներքին գործերի նախարարությունը ներկայումս ոստիկանություն իր գործերը կարող է, եթե ոչ հեշտությամբ, բայց կատարել։
Անվարդանը Վիգեն Սարգսյանի պաշտպանության նախարար եղած ժամանակ շրջանառության մեջ դրվեց ազգբանակ հայեցակարգը, որը իշխանապողությունից հետո հետին պլանավորվեց եւ դրա մասին կարծես թե մոռացան։ Ձեր կարծիքն եմ ուզում սրա հետ կապված լսել եւ արդյոք մեզ անհրաժեշտ չէ ունենալ այդ հայեցակարգը նման հաղորդակցություն տարածել։ Գաղափարախոսություն, միգուցե ասենք, տարբեր կարա լինի, որը տարբեր քաղաքացիներին եւ քաղաքական ուժերին դուր ա գալի, բայց որ մեր ազգը պիտի բանակ լինի եւ երկիրը պիտի ամրոց լինի, դա մենակ էշը չի հասկանում։ Էշը, որը սիրում ա, որ իրան կերակրեն, նստեն վրան տուրիստները մի քիչ ֆռան, հետո նորից նստեն ուտեն։ Այն մարդիկ, ովքեր որ ազգ բանակին էին դեմ, ես չեմ պատկերացնում, այդ մարդիկ ասենք հնարավոր է առողջ վիճակում փողոցում կայել են, հաստատ իրենք հոգեբանական ինչ-որ բուժումներ են ստանում։ Կարծում եմ քաղաքական բաներից ելնելով ազգ բանակի դեմ խոսակցություններ գնաց, ազգ բանակի դեմ հայտարարություններ արվեց, բայց մի բան էլ ասեմ, Վիգեն Սարգսյանը իմ կարծիքով վատ նախարար չէր, ես զարմացած էի միջալոց, որտեղ ես շատ լարված էի, քաղաքացիական, առաջի քաղաքացիական պաշտպանության նախարարն էր, ռեալ քաղաքացիական, ինքը վատը չէր, ինքը նույնիսկ կարելի ասենք իրեն դրական գնահատականներ դնել որպես պաշտպանության նախարար, բայց իր առաջ քաշած ազգ բանակ գաղափարի մեջ գլխավոր թեզը, որը ժողովուրդը չնկատեց, դա ակտիվ ռեզերվն էր։ Պիար էր արվում, ասենք, բարձրագույն կրթությանը զուգահեռ սպայական կոչում ստանալու հնարավորությունը, բանը, զինվորի այն ծրագիրը, որ ինքը պարբերաբար տուն ա գնում եւ ասենք 5 միլիոն աշխատավարձով բանակը վերջացնում ա եւ այլն, դա աշխատող փոքրիկ հատվածներն էին, որ բանը մեր պաշտպանական համակարգի, որը որ ազգ բանակը լրիվ չէր կարող նկարագրել։ Դա ինչ որտեղ նույնիսկ թաքնված ինչ որ պայմանագրային ծառայություններ էին, ասենց ինչ որտեղ քողարկավորված, ինչ որտեղ ասենց լատենտ վիճակում, բայց ինքը նայոմնիչստվա է, էլի, այսինքն կոնտրակտն է, սլուժբա է պայմանագրային։ Ազգ բանակը դա չէր այն ինչ որ ասում էր, իսկական ազգ բանակը դա ակտիվ ռեզերվն էլ չէ նույնիսկ, այ ակտիվ ռեզերվի մեջ բոլոր ռեզերվը պահելը, եթե ակտիվ ռեզերվի ծրագիրը, որը ազգ բանակ այդ կոնցեպտով Վիգեն Սարգսյանի առաջ քաշած, դա այն մարդիկ են, ովքեր որ կամավոր են գրվում ակտիվ ռեզերվի ցուցակների մեջ, ես կարծում եմ ազգ բանակը, երբ որ ցանկացած քաղաքացի տարվա մեջ երկու անգամ գնում ա մարտական, ասենք, պատրաստություն ա տեսնում դաշտային պայմաններում, առավոտից իր գուն վազվզում ա, ոնց որ ողջ մնալու արվեստ կազմակերպությունը 3 օր առաջ դեռևս, ասենք, սարերում ցույց էր տալի, վազելով, պարապելով, կրակելով, մարտական առաջադրանքներ կատարելով ուսումնական, այ դրանով պիտի զբաղվի ցանկացած դեռևս տղամարդ, այ երբ որ ձեզ կանանց սկսեն բանակ հրավիրել պարտադիր ծառայության, թեկուս կարճացված տղամարդկանց հետ համեմատ, իդեպ դրանից ոչ մեկ չպիտի ազատվի, ոչ միքին, բացի 3 երեխա ունեցող եւ ավելի, 21 տարեկանից, միջով 21 տարեկան վիզ դրեք, հասցրեք, եթե այդքան, ասենք, պացիֆիզմով թունավորված եք, 3 հատ երեխա բերեցիք, չէ, ազատեք ընդմիշտ, եթե չեք բերում, թեկուս 2 երեխով ձեզ պետություն ապահովի այդ երեխու մանգապարտ է զբան զորամասիկով, շատ հույակապ տարբերակա, համ ծնելությանը կնպաստենք նման ծրագիր առաջ քաշելով, համ իրոք ազգ բանակ կլինենք։ Իսկ Վիգեն Սարգսյանը, ոնց ասեմ, կիսատ էր այդ ամեն ինչ, էլ կիսատ էր, ազգ բանակ չէր, ազգ բանակ, այստես չպտի սաղ զինվորական հագուստով մանգան կամ խաքի գույնի մեջ ոնց որ ես, բայց բոլորը ինձանից լավ զինվոր պիտի լինեն, որտեղ ես արդեն տարիքով եմ, իսկ իրանք երիտասարդ։ Հիմա ի՞նչն է խանգարում ազգ բանակ հայեցակարգը, որ նշում եք կիսատ էր, ամբողջացնել եւ կրկին օրակարգվել։ Դե ամբողջացնելու մի մասը աշխարհազորն է, դրա համար այդ նախագիծը, որ ես նայում եմ, ինքը իհարկե խմորոտ է, բայց ողջունելիա, թեկուս են բանը, որ այս այսօրվա իշխանավորները, որոնք ազգ բանակ կոնցեպտին թվում ա թե կպան, իրականում կպան իրենց քաղաքական հակառակորդներին, հանրապետական կուսակցությանը, իրականում, ասենք, փորձում են ազգ բանակ կոնցեպտին նոր շունչ տան, թեկուս ազգ բանակ անունը չհնչեցնելով, հիմա կարող ա երկիր ամրոց անունը դնեն, կարող ա, չգիտեմ, անառիկ Հայաստան, չեմ իմանում, բայց որ իրենք ճիշտ ճանապարհի վրա են, դա հարցում, մնացած հարցերում հաստատ չէ, էլի, չգիտեմ։
Հանդեկարտություն կա, բան կա, դա արդեն թող մասնագետները խոսան։ Հայրենիքի պաշտպանությունը քաղաքական հայացքներ ճանաչում է։ Ես չեմ ասում, որ դա լավ է, որ դրանից առաջ դա չասնում էին։ Ես այդպես բան չասեցի, ասում եմ, ողջունելի է, որ հիմա սկսել են դրան դալ։ Դաշլի, ուրեմն, հասունացան այդքան։ Ոչ չէ։ Թող սովորեն։ Երիտասարդ են, հլը մեծ հաջողություններ է երևի սպասում իրանց, եթե իրանց վրա աշխատեն։ Սա լավ է։